Պարոն Թորոսյան, ես իհարկե հասկանում եմ, որ դուք կուզենայիք ինֆորմացիայի հոսքը արգելափակել եւ, օրինակ, Երկիր Մեդիան եթերազրկել եւ հանրապետական սփռում շնորհել, օրինակ, սպորտային մի ալիքին, ում տերը ձեր հետ շատ մտերիմ հարաբերություններ չունի, եւ Շողակաթը եթերազրկելը ձեր քաղաքականության մի մասը։ Ես հասկանում եմ, որ դուք կուզենայիք, որ մեր հայրենակիցները միայն, օրինակ, Perfect TV նայեին, լավ, Նիկոլը մռնչաց, Ալիևը վազեց պամպերսները փոխելու, բայց եկեք ընդունենք, որ իրականությունը մի քիչ տարբերվում է, այլապես աստվածավախ եւ կրթված Արծրուն Հովհաննիսյանի խոսքերը դեգդիգական նահանջի մասին իրականությանը մի քիչ ավելի մոտ կլինեին, քան թե ձեր կուսակցության ղեկավարի կիրթ եւ կառուցողական գործընկերոջ խոսքերը։ Հիմա անցնենք հարցերի։ Քանի որ ես ինչքան հասկանում եմ, արձագանքի հնարավորություն չկա, ես խնդրեի մի քիչ։ Հա, այո, շատ լավ, շնորհակալություն, բայց ամեն դեպքում, որպեսզի ամեն դեպքում ես կխնդրեի, շատ լավ, շատ լավ, կխնդրեի հարցերին սպառիչ պատասխանել, որ արձագանքի կարիք չլինի։ Ես ձեզ, պարոն Թորոսյան, հարցում էի ուղարկել, խնդրել էի, որպեսզի վարձու աշխատողների եւ աշխատավարձերի վերաբերյալ համապարփակ տեղեկատվություն ներկայացնեք։ Անկեղծ շատ տարակուսած եմ, որ այս պատասխանն եմ ստացել։ Ձեզ չի հետաքրքրում, օրինակ, Միրիձյան արժեքը որն է մեր աշխատավարձերի, կամ մոդա արժեքը որն է։ Ես ինքս շատ լավ գիտեմ պետեկամուտների կոմիտեի տեղը, իրենց հարցում եմ ուղարկել եւ մի քանի էջանոց շատ մանրամասն պատասխան եմ ստացել։ Բայց խնդիրը նրանում է, ես ձեզ էի հարցել, որովհետեւ իրենք աշխատավարձի, այսպես կոչված, հաշվարկ չեն տանում, իրանք տանում են աշխատավարձի եւ դրան հավասարեցված այլ վճարների մասին տեղեկություն։ Լավ, իրանց պատասխան ասում է, աշխատավարձի վերաբերյալ առանձնացված տեղեկատվություն չունենք, բայց որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը չունի, դա ներողություն եմ խնդրում, էլի մի քիչ անհասկանալի է։ Խնդրեմ, ներկայացրեք ինձ մերիդիան արժեքը։ Մերիդիան արժեք, ներողություն եմ խնդրում։ Այլապես որ ասում ենք միջին աշխատավարձը 300 հազար է, մոտավորապես, հա, մարդկանց մոտ են թյուր տպավորությունն է ստեղծում, թե կեսը այդքան է ստանում, կեսը մի քիչ ավելի շատ։ Մյուս խնդիրը, ես ձեզ, պարոն նախարար, հարց էի ուղարկել, ձեր այս դեկտեմբերի 12-ի որոշման հետ կապված 1990L։ Ծրագրի շահառուների որ մասն է վերադարձել ֆորմալ աշխատաշուկա, կոնկրետ որ մասն է եղել ստվերում, եւ հիմա վերադարձել է ֆորմալ աշխատաշուկա։ Դուք ինձ ինչ եք պատասխանում։ Ծրագրի շրջանակում բոլոր հաստատված կարգավիճակ ունեցող դիմումների դիմումատուները դիմում ներկայացնելու պահին հանդիսացել են գրանցված աշխատողներ։ Բա բնականաբար այդ ծրագիրը գրանցված աշխատողներին է վերաբերվում։ Ուղղակի այդ մարդը նոր է աշխատանքի անցել, թե սևից մտել է սպիտակ դաշտ։ Տեսել եք ինչ եք ուղարկել։ Այսինքն հարցիս պատասխանը ձեր պատասխանն է, հա։ Մյուս խնդիրը։ Շատ լավ։ Մյուսը 1990 էլի բանաձևի հետ կա, ներողություն, որոշման հետ կապված։ Ձեր գնահատականներով ընդհանրապես այդ ձեր որոշումը կառավարության ընդունած ինչ ազդեցություն ա ունեցել, օրինակ, Հայաստանի Հանրապետությունում անհուսալի վարկերի դինամիկայի վրա։ Ոնց որոշում ուսումնասիրություն արել եք, թե չէ։ Եվ չորրորդ հարցը, երբ այսօր նաև ձեր կուսակիցները դեմ քվեարկեցին մի բանաձևի, որը պահանջում էր Ադրբեջանից ապահովել արցախցիների վերադարձը իրենց բնօրրան, դուք ասում եք ապահովել այդ մարդկանց ինտեգրումը Հայաստանի հասարակությունում։ Ինձ հետաքրքիր է, դուք ինչ որ ծրագրեր ունեք, մասնավորապես վառելիքաքսուկային նյութերի պահեստից զոհերի ընտանիքներին թիրախավորող, որովհետև այդ մարդիկ կորցրել են հարազատներին, շատերը կորցրել են իրենց միակ կերակրողին և որևէ աջակցություն կառավարությունից չեն ստանում։ Օրինակ, ի տարբերություն 2020 թվականին, երբ կար դեկտեմբերի 17-ի որոշում, 2020 թվականի դեկտեմբերի 28-ից Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության ուղղված պատերազմական գործողությունների հետևանքով քաղաքացիական անձանց զոհերի վերաբերյալ։ Հիմա այս կատեգորիան բացառապես որևէ աջակցություն չի ստանում։ Դուք ինչ որ ծրագիր ունեք մարդկանց կարիքները հոգալու համար։ Շնորհակալություն։ Պատասխանեմ հարցերին։ Պարոն Խաչատրյան, ուրեմն ԼՂ պայթյունի, մեր հայրենակ պայթյունից զոհված մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների ընտանիքներին տրվել է աջակցություն։ Հիմա տեղեկանքներն եմ պարզապես փնտրում, որ նույնիսկ կարող եմ թվերը ասել։ Ընդհանուր 251 անձի 251 միլիոն դրամի չափով, եւ դա եղել է բավական առաջ, այսինքն նոր բան չի, եւ տեղի ա ունեցել, հնարավոր է մի քիչ ոչ այդքան ուղիղ ճանապարհով, այլ համագործակցելով նաեւ բանկերի եւ Ղարաբաղում եղած դրամական միջոցներն ա ուղղվել, այսինքն իրանց հաշիվներին եղած դրամական միջոցներն ա ուղղվել այդ քաղաքացիների աջակցություն տրամադրելուն, դրանից զատ էլ նաև առանձին աջակցություն ա տրամադրվել նաև զոհված զինծառայողներին, եթե կուզեք, ամբողջական թվերը կարող եմ նաև ներկայացնել։ Ինչ վերաբերում է մյուս հարցերին, ուրեմն գրանցված աշխատողներ ստվեր, հա, ասում եք, գրանցված աշխատողներ են եղել ի սկզբանե, թե ստվեր։ Չգիտենք, պարոն Խաչատրյան, գիտեք ինչի չգիտենք, որտեղ մեր համար կարևոր է, որ ինքը դիմելու պահին լինի գրանցված աշխատող։ Մենք ուզում ենք վերլուծություն անել եւ անում ենք այդ վերլուծությունը, որպեսզի պարզենք ինքը գրանցված աշխատող դարձել է, օրինակ, մեկ օր առաջ, մեկ շաբաթ առաջ, թե մեկ ամիս առաջ, թե ինքը եղել է կայուն աշխատաշուկայում, ասենք վերջին մեկ տարում պարզապես դիմել է։ Այդ վերլուծությունը հիմա անում ենք, որը նաև վերաբերելու է ընդհանրապես ինչ որ չափով միգուցե նաև անուսալի վարկերի դինամիկային, բայց ես կարծում եմ վաղ է նման եզրակացություններ անելը, որտեղ մեր շահառուները 3 տարի անընդմեջ դասակարգված քաղաքացիներն են, այսինքն իրանց դասակարգումը եղել է 3 տարի առաջ, նաև կա մայր գումարի վերին շեմ, որը 1 միլիոն դրամ է, այսինքն իրանք ամբողջը չեն ընդհանուր անուսալի վարկեր ունեցող մեր քաղաքացիների մեջ, պարզապես թիրախավորել ենք այս պահին իրենց, որպեսզի նաև նրանց եկամտային հարկը բավարարի վճարել անուսալի վարկի մայր գումարը, իսկ տույժ տուգանքներն էլ, հավանաբար գիտեք, նաև 80%-ով զեղչվում են բանկի կողմից։ Եվ հետևաբար ես, երբ որ կլինի մեր վերլուծությունը, որտեղ մեզ էլ է դա շատ հետաքրքիր դինամիկան պարզելու, թե ինչու օրինակ այս պահին 40-ից 40 հազարից ավել այն քաղաքացիներ, որոնք ունեն անուսալի վարկ եւ համապատասխանում են շահառուի կարգավիճակին, ամբողջությամբ չեն օգտվում այդ ծրագրից, այնտեղ իրավական կարգավորումների հարց էլ կա, ու մենք ունենք քաղաքացիներ, որոնք ստանում են օրինակ կայուն 1 միլիոն դրամ աշխատավարձ ամսեկան, ունեն դասակարգված վարկ, անուսալի ըստ էության, 3 տարին էլ անցել է, բայց նրանք նորից չեն օգտվում այս ծրագրից։ Ես վստահ եմ, նույնիսկ կարիք էլ չունեն օգտվելու այդ ծրագրից, որովհետև պարզվում է, որ նրանք նաև ունեն 5 կամ 6 տարբեր տեսակի գույքեր եւ աշխատավարձի վրա չի դրվել արգելանք հարկադիր ակտերի կատարման ծառայության կողմից, այլ մի գույքի վրա է դրված արգելանքը եւ իրենք իրենց համար, իրենց կենսագործունեությանը ըստ էության այդ անուսալի վարկը չի խոչընդոտում։ Այդպիսի քաղաքացիներ էլ ունենք։ Իհարկե ունենք նաև, որ օգտվել են այդ մեծ թվերով, բայց մեծամասնությունը փոքր թվերի մասին է։ Եվ այդ դինամիկան, ոչ այն դինամիկան, որ դուք ասացիք, երևի Կենտրոնական բանկի հետ մի քիչ ավելի երկարատև պերսպեկտիվայով է պետք նայել, թե այս ծրագիրը ինչքանով է ազդում ընդհանրապես անուսալի վարկերի դինամիկայի վրա, բայց մեր դինամիկան մենք ուսումնասիրում ենք, այսինքն այդ ծրագրից օգտվող քաղաքացիների դինամիկան եւ ինչպես անենք, որ հնարավորինս շատ օգտվեն այդ ծրագրից, եւ եթե մեզ կարող եք օգնել այդ հարցում, մենք միայն շնորհակալ կլինենք։ Ինչ վերաբերում է մեդիան աշխատավարձին, ես թեև դրա խիստ մասնագետը չեմ, բայց գիտեմ մոտավորապես դա ինչ է, ես հիմա չունեմ այդ թիվը։ Ձեզ պատասխանը միգուցե այդպես չպետք է լիներ, դեմ չեմ, եւ մենք պետք է ուզեինք, խնդրում եմ, տենց խոժոռ դեմք մի արեք, պարոն Խաչատրյան, հա։ Մենք այո չունենք այդ վիճակագրությունը, որովհետև ունի Պետական եկամուտների կոմիտեն, որը մեզ պարբերաբար տրամադրում է, երբ որ մենք ուզում ենք։ Մենք այդտեղ խնդիր ունենք նաև համաժամանակյա հասանելիության այդ տվյալների, որի շուրջ կաշխատենք, որպեսզի մեզ դա հասանելի լինի նաև օնլայն ռեժիմով, որպեսզի այո, եւ մեր քաղաքականությունները մշակելիս մենք ամեն անգամ գրություններ չգրենք մեր գործընկերներին եւ սպասենք այդ գրությունների պատասխաններին, այլ ունենանք մշտական հասանելիություն, բայց նաև առիթը օգտագործելով եւս մեկ անգամ ուզում եմ ասել, որ մենք վերջի թվերով ունենք վճարվող աշխատատեղերի, այսինքն եկամտային հարկ վճարող աշխատատեղերի ըստ էության ռեկորդ 805 հազարի սահմաններում, եւ դա խոսում է նաև նրա մասին, որ թե մեր տնտեսությունն է աճում, թե մեր քաղաքացիները, մեր քաղաքացիների զբաղվածությունը։ Պարոն Թորոսյան, ասում եք խոժոռ եք նայում։ Այդ ինչ որ ասեցիք, գրեիք։ Այսինքն գրեիք, որ վիճակագրություն, չէ, հիմա վիճակագրություն չվայելու մասին։ Լավ, մենք ուզում ենք դա հասկանանք, քանիսն ա եղել սևից ա մտել, քանիսը նոր ա եկել, որովհետև ֆորմալ աշխատատեղ այդ բառը ես հարցման մեջ չակերտներով էի վերցրել, որովհետև բառացի Նիկոլ Փաշինյանին էի մեջ բերել։ Գրեիք, էս մի հարցը չէր առաջանա։ Հիմա մյուս խնդիրը մի քիչ ավելի, չգիտեմ, խոժոռվեմ, զարմանամ, որովհետև ասում եք, այդ ինֆորմացիան մենք ունենք, ստանում ենք ՊԵԿ-ից, ՊԵԿ-ը ինձ գրել է, տեղեկացնում ենք, որ հարկային մամուլում վարձու աշխատողների համար հաշվարկված եկամուտների դիսպերսիայի, մեդիանի եւ առավել հաճախ հանդիպող արժեքի մոդայի մասին հաշվառում չի իրականացում, ուստի այդ մասով տեղեկություն չկունենք տրամադրելու։ Հիմա մի օր որ հանդիպենք երեքով, ես, դուք եւ Էդուարդ Հակոբյանը մի հատ հասկանանք ինչի ա ձեզ տվել, ինչ չի տվել, որովհետեւ դա պատգամավորի գործունեության երաշխիքների մասին օրենքի կոպիտ խախտում է։ Մյուսը, որ ասում եք, այդ ինֆորմացիան Կենտրոնական բանկի հետ, իհարկե կարող եմ տրամադրել, ես 17 թվականից ունեմ, կարծում եմ ձեզ էլ կփոխանցեն, բայց իմ կարծիքով շատ հետաքրքիր էր, որտեւ եթե մենք ունենք մինչեւ 250 հազար դրամ ուրեմն սպառողական վարկ ունեցող անձանց շեշտակի աճ, հա, վարկառուների թիվը 47 670 17 թվականի հոկտեմբերի 1-ին եւ 136 511 25 թվականի հոկտեմբերի 1-ի դրությամբ, սա նշանակում է սոցիալական բարեկեցությունը չի աճել։ Այսինքն այդ մարդիկ ոչ միայն իրանք 250 հազար դրամ չունեն, այլ չունեն մեկը, ումից կարող են գնան եւ պարտք վերցնեն, այդ անտեր ԴԱԿ-ի փողը տան վերջացնեն։ Այսինքն այդ բավականին լուրջ խնդիր է, բավականին լուրջ վերլուծության արդյունք, բանա, վերլուծության կարոտ է։ Ոչ թե ստորագրեն, ասեն, էս չունենք եւ այլն։ Էլի եմ ասում, ես հասկանում եմ, որ նախարարը զբաղված է եւ գրություններ ապարատն է կազմակերպում, բայց ես հիմա կփոխանցեմ, դուք կարծեմ ապարատի հետ ճիշտ կլինի խոսել։ 1 միլիոն դրամը վառելիքաքսուկային պահեստի պատյունի տանկով, այո, ես գիտեմ, որ այդ 1 միլիոնը գերեզմանի փողը տրամադրվել է, աղբյուրն է գիտեմ, դուք էլ ասացիք, դա Ղարաբաղի կառավարության գումարն է, որը սառեցված է, նո իրանք գոնե ծախսելու հնարավորություն չունեն, բայց կառավարության որոշումը, որի վրա ես հղում կատարեցի, ինքը նաև կարգավիճակ է ենթադրում, որ մարդիկ կարգավիճակ ունենան հավասար այն նույն կարգավիճակին, որը տրվել է 2020 թվականի զոհերի քաղաքացիական, պատերազմի քաղաքացիական զորքին, ավելին ասեմ, կա վերաքննիչ դատարան, դատարանի որոշում, որը հստակ գրել է, որ այդ մարդիկ դժբախտ պատահարի զոհ չեն, դա պատերազմական գործողությունների հետևանքի զոհ է։ Եվ դրա համար ես առաջարկում եմ գալիք բյուջեում այս հատվածը օգտագործել եւ նաև ինչ որ մի բան այդ հարցում այդ ուղղությամբ ներառել։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, վերջի մասով այդ հարցը քննարկումների փուլում է, այսինքն մշտական եղել է, այնպես չի, որ ինչ որ մի փուլում մոռացվել են մեր այդ հայրենակիցները, եւ եթե ինչ որ եզրահանգման գանք, պարզ դրա մասին կհայտարարենք, մենք էլ ենք համարում, որ դա պարզապես դժբախտ պատահար չի եւ այլ հավասար պայմաններում պարզապես տեղի չէր ունենա։ Ինչ վերաբերում է մեդիանին, տեսեք, ես ասում եմ, ես դրա մասնագետը չեմ, ես մեր մասնագետների հետ խոսել եմ դրա մասին եւ գիտեմ տարբերությունը մոտավորապես միջին աշխատավարձի եւ մեդիանի, եւ այդ կտրուկ շեղումները, երբ որ մաքրվում են, եւ ինքը ավելի ճիշտ է ցույց տալիս միջին եկամուտը աշխատողների, բայց ինքը մի քիչ իմ կարծիքով գիտահետազոտական գործ է, որը մենք անում ենք, եւ ես հիմա այս առիթը օգտագործելով ես հետ կգամ այդ թվերով ձեր մոտ։ Նամակներն էլ բոլոր պատգամավորներից սովորաբար հանձնարարված է, որ ես անպայման կարդամ նոր դուրս գան, ենթադրում եմ ինչ որ բան բաց եմ թողել։ Իսկ բաների մասով, անուսալի վարկերի մասով ես դեմ չեմ, որ իհարկե ուսումնասիրության կարիք կա, բայց ես նաև գիտեմ նախորդ կառավարության նիստին դրա մասին հայտարարվեց, որ մենք այս պահին էլի պատմական մինիմումի վրա ենք վարկերի սպասարկման պրոբլեմների մասով, էլի ֆինանսական կրթություն չունեմ, որ ճիշտ բառը օգտագործեմ, միգուցե պարոն Խաչատրյանը ինձ օգնի այդ հարցում, երբ որ մենք հիմա ունենք ամենացածր տոկոսը, երբ որ վարկերը չեն վճարվում Չաշխատող վարկերի մասին է։ NPL-ի մասին է խոսքը։ Այս պահին նման վիճակագրություն էլ ունենք, բայց ենթադրում եմ մեր կենտրոնական բանկի գործընկերները ավելի լավ կկարողանան այդ հարցին պատասխանել։ Մենք մեր ծրագրի շրջանակներում մեր ծրագրի արդյունավետությունը վերլուծելու հիմա աշխատանքներ ենք իրականացնում, որը միգուցե մեզ կդրդի դրա մեջ ինչ-որ շտկումներ անել, որպեսզի այո, մեր այդ առնվազն այն քաղաքացիները, որոնք որ ունեն այս պահին ֆորմալ զբաղվածություն եւ որոնք ունեն զբաղվածություն, բայց ոչ ֆորմալ, դառնան ֆորմալ, հաղթահարելով այն վախը, որ բան, եթե դառնան ֆորմալ զբաղված, այսինքն սկսեն ստանալ իրենց քարտերի վրա, հաշիվների վրա գումարը, ապա դրա ամբողջությամբ կբռնագանձի եւ իրենք ըստ էության իրենց ծախսելու գումար չի մնա։ Շնորհակալություն։ Շնորհակալ։